Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով խորհրդարանի հանձնաժողովների ձևավորումը դարձել է իսկական գլխացավանք։ Իշխանական ֆրակցիայում դժվար է գտնել падգամավորների, որոնք լավ տնտեսագետներ են, իրավաբաններ, կրթության ոլորտի մասնագետներ կամ միջազգային կառույցներում կռիվ տվող անձինք։ Ու հիմա իշխանության ներսում իսկական խառնաշփոթ է, քանի որ ազգային ժողովի ընդդիմությունում կարծես թե մասնագետների խնդիր չկա։ Իշխանությունը համապատասխան падգամավորների է փնտրում, որպեսզի կարողանան հանձնաժողովներում կռիվ տալ ու իրենց ցանկալի նախագծերն անցկացնել։ Թերթի աղբյուրների փոխանցում, եթե մասնագետներ այդպես էլ չգտնվեն, իշխանությունը ստիպված կլինի ուղակի տարբեր падգամավորների ընդգրկել տարբեր հանձնաժողովներում, հայտարարությունից խուսափելու ու հանձնաժողովները ձևավորելու համար, գրում է Թերթը։ Հրապարակ ԵՄ-ը գրում է. Ազգային ժողովի պաշտպանության, ներքին գործերի եւ ազգային անվտանգության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի աշխատասենյակում Բաբաջանյանի կուսակցության անդամների հետ մի ինչ-որ երևի հույժ կարևոր քննարկմանը տեսնում ենք վարչապետ Նիկոլ Փաշինյանի մեծադիր լուսանկարը ՀՀ պետական դրոշի ու ՀՀ քարտեզի կողքին։ Թերթի տեղեկություններով Անդրանիկ Քոչարյանի աշխատասենյակում փակցված լուսանկարից մեծ քանակով պատրաստվել է եւ բաժանվել բոլոր պաշտոնյաներին, ազգային ժողովում եւ կառավարությունում։ 2018-ին իշխանության գալով Փաշինյանը հրահանգել էր բոլոր աշխատասենյակների պատերից հանել նկարները եւ հայտարարել էր, որ այլևս երբեք ՀՀ ղեկավարների նկարները պաշտոնյաների պատերին չեն փակցվելու։ Դեռ 2019-ին Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս երբեք չի կարող լինել բռնապետ ու մտքով կանցնի, որ ինքը ավելի կարևոր է եւ հզոր, քան ՀՀ քաղաքացին, գրում է Կայքը։ 168 AM Կայքը գրում է. Քաղաքացիական ավիացիայի ոլորտը ըստ էության շարունակում է մնալ վատարագույն վիճակում։ Տաթևիկ Ռևազյանի նշանակումից ի վեր ոլորտում սկսվել էր կադրերի արտահոսք։ Հեռացել էին ոլորտում երկարամյա աշխատանքային փորձ ունեցող ղեկավար կազմի աշխատակիցներ։ Այդ արտահոսքը ըստ էության Կայքի տեղեկություններով միջև այժմ չի դադարում։ Վերջերս եւս աշխատանքից ազատվել են մի շարք աշխատակիցներ, այդ թվում նաեւ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահի տեղակալ Գալուստ Պողոսյանը, ով այդ պաշտոնին նշանակվել էր հենց Տաթևիկ Ռևազյանի ղեկավարման օրոք։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ազգային անվտանգության ծառայությունը փակել է Գագիկ Ծառուկյանի քրեական գործը։ Ավելին, իրավապահ համակարգում կատակում են, որ քրեական գործով այնքան գործ չի արվել, որ թղթապանակների վրա փոշի է նստել։ Ինչու ԱԱՏ-ն որևէ քայլ չի անում ԲՀԿ առաջնորդի քրեական գործով, հաշվի առնելով 2020 թվականի ԱԱՏ-ի գերակտիվ գործողությունները վերջինիս մասով։ Խուզարկությունները նրան մի քանի անգամ ԱԱՏ-ը հրավիրել է եւ իհարկե պատերազմի օրերին կալանավորել է։ Գուցե այն ժամանակ հրահանգ կար իշխանությունների կողմից, իսկ հիմա որոշել են ներել, գրում է Թերթը։